Մերաղոտքը երկինք են գուղարկում երաժշտությամբ։ Ասում են տարբեր սերունդների կոմպոզիտորներ իրենց միության 90-ամյակին նվիրված հոբելյանական փառատոնին։ Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի պատճառով հետաձգված միջոցառումն ավելի համեստ են անցկացնում։ Համերգը ղեկավարում է դիրիժոր Ռուբեն Ասատրյանը։ Միջոցառումը բազմամարդ չէ, կոմպոզիտորներն էլ գոհ են իրենց փոքրաթիվ, բայց որակով հանդիսատեսից։ Առաջինը հնչում է երիտասարդ հեղինակի ստեղծագործությունը։ Սիմֆոնիան 4 մասանի է, տևում է մոտ 20-21 րոպե, ես արդեն 3 սիմֆոնիայի հեղինակ եմ։ 1932 թվականին հիմնադրված միության այսօրվա գործառույթներից է հայկական երաժշտությունը քարոզելը։ Ժամանակակից կոմպոզիտորներին ներկայացնելը, նրանց ստեղծագործությունները ներկայացնելու հարթակ տրամադրելը։ Այն ինչ որ անում է կոմպոզիտորների միությունը, անհատը չի կարողանել։ Անհատը պետք է օրենքով զբաղվի, իր ստեղծագործելով, իր ստեղծագործությունները ներկայացնելով, իսկ պրոպագանդում է կոմպոզիտորների միությունը։ Սաթյանը հավելում է, որ կառույցը տարբերվում է սովետական միության ժամանակ գործող միությունից, այն ժամանակ պետությունից մեծ գումար էր ստանում, այսօր շատ հարցեր իրականացնում են առանց ֆինանսավորման, տարբեր ուղիներ գտնելով։ Կոմպոզիտոր Աննա Հակոբյանյանի կարծիքով միության հիմնական գործառույթը համերգներ կազմակերպելն է։ Աշնանային փառատոնին առաջին անգամ ներկայացվում է նաև իր տաղ անանձնականը։ Կոմպոզիտորի համար ստեղծագործան հնչելը ամենակարևոր պայմանն է մոտիվացիան նոր գործեր գրելու համար։ Ամբողջ տարվա ընթացքում այնպես ենք բաշխել, որ լինի և մրցույթներ, և համերգներ, այդ թվում և ցուցադրություն Երևանի մետրոպոլիտենում, որը հնարավորություն կտա, որպեսզի մեր հանդիսատեսը, մեր հանրությունը էլ ավելի մոտիկից և ավելի խորքային ճանաչի կոմպոզիտորների միությանը։ 90-ամյակին նվիրված ծրագրերը սկսվել են մայիսից և դեռ կշարունակվեն։ Անի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։